այդ մասին ասել է։ Ձեզ որ խնդրենք առաջ կգաք։ Կներեք, էլի առաջ եկեք նոր խոսենք։ Ես Չէ, չի ոչ մի Չեն կարող ոչ մի բան։ Ժողովուրդ ջան, Առաջ եկեք։ Մի փոքր դուք էլ խնդրում եմ առաջ եկեք։ Սամվել Կարապետյանը ուղերձ ունի հասցեագրված հավաքված ժողովրդին, ես ընթերցեմ։ Հարգելի հայրենակիցներ, խորին շնորհակալությունս եմ հայտնում այս օրերին իմ եւ ընտանիքիս կողքին գտնվելու եւ մեզ աջակցելու համար։ Ցավոք դատարանը վառ օրինակ ծառայեց օրենքի եւ իրավական երկիր ունենալու հույսով ապրող մեր ազգին, ապացուցեց, որ դեռևս ընդունակ չէ գործել ինքնուրույն, հանուն արդարության եւ առանց հանձնարարությունների։ Կյանքիս ընթացքում հաջողությունների զուգընթաց ունեցել եմ նաև բազում դժվարություններ, սակայն հոգիս երբեք չի հանձնվել։ Ապօրինի կալանքով ու շինծու մեղադրանքով ինձ չեն կարող ճնշել, շեղել որդեգրած սկզբունքներիցս։ Միշտ լինելու եմ ժողովրդիս, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու կողքին, ջանք ու եռանդ չեմ խնայելու, չեմ խնայել ու չեմ խնայելու հայրենիքիս եւ հայության կյանքը բարելավելու, բարեկեցիկ եւ անվտանգ ապագա կերտելու համար։ Մենք պառակտող չենք, այլ ազգը համախմբող ենք։ Ամուր եղեք, մեր հաղթանակին այլընտրանք չկա, առաջ Աստված։ Շնորհակալություն աջակցելու համար։